սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Պարտությունը սկսվել է այդ պահից ու շարունակվում է, քանի դեռ նոյեմբերի 9-ից հետո հնչում են հարցադրումներ, թե որտեղ ենք պարտվել, կամ բանակն է պարտվել, թե դիվանագիտությունը։ Այդ հարցադրումները թերևս ինքնախաբերություն են կամ դրա փորձ, որովհետև պարտվել է պետությունը։ Պատերազմներում պարտվում են պետությունները, ոչ թե բանակները կամ դիվանագիտությունը կամ տնտեսությունը։ Պատերազմներում պարտվում է պետությունը ամբողջապես որպես օրգանիզմ, դիվանագիտությունից մինչև բանակաշինություն, եթե ուշ չգտնվի առերեսվելու այդ ճշմարտությանը և շարունակվի քավության նոխազներ գտնելու համընդհանուր հասարակական քաղաքական պսիխոզը, ապա ինչպես որևէ ռացիոնալ հետևություն չի արվել առաջին հաղթանակից կամ ապրիլյան քարոռիայից հետո, այդպես էլ որևէ հետևություն չի արվելու այս ծանր պարտությունից հետո։ Դա այն դեպքում, երբ ժամանակ չկա։ Հայաստանի հանրությունը 4 տարի զբաղված էր քննարկելով ապրիլյան քարոռիան, պարտություն էր թե հաղթանակ, թողնված դիրքերը 800-400 թե քանի հեկտար էին, կամ 18 դիրքեր թե 23։ Հիմա Հայաստանի հանրությունը մի քանի տարի կզբաղվի քննարկելով դիվանագիտության դաշտում պարտվեցին թե մարտադաշտում, թե որևէ այլ տեղ, այդպես էլ չգալով խնդիրների հիմքին։ Պարտությունը եղել է պետականաշինության դաշտում, հանրային կյանքի, ներհայկական համակեցության և արտաքին հարաբերությունների, հայկական համաշխարային ռազմավարության և գաղափարաբանության դաշտում, ավելի շուտ այդ դաշտի բացակայության։ Պարտությունը սկսել է առաջին հաղթանակի հաջորդ օրից, ամրագրվել առաջին անտրակերտարությամբ, կոռուպցիայի առաջին միլիոնով ու շարունակվում է մինչև վերջին ռազմորկան, որը մոտ 3 տասնամյակ թյուրիմացաբար ընկալվել է կամ մատուցվել է իբրև հայկական քաղաքականություն, կամ հայկական մտավորականություն, կամ հայկական ինքնություն։ Ընդ որում, հայկական պետությունը չի պարտվել Ադրբեջանին, Ադրբեջանն էլ պարտված պետություն է։ Հայկական պետությունը պարտվել է աշխարհաքաղաքական զարգացումներին անհամարժեկության տասնամյակից տասնամյակ կամ ներքին ցիկլից ցիկլ ավելի ու ավելի մեծացող տարբերությամբ։ Այս ցույց կտամ անձնակազմին, բոլորն էլ ցանկանում են ծնողներին իրանց ողջունը հղեն, մինչև կհասնեն ձեզ։ Մեր տեսերն է։ Ձեզ, մամ ջան, պապ ջան, սա նորմալ է իմ հետ, գալու եմ բարոքերով հասնեմ տուն, ամեն ինչ նորմալ է, կապ չեղե, դրա համար չենք զանգել։ Բոլորի շատ սիրում հարգում են, սաղս ողջ առողջ են, պտի որ գանք Հայաստան են, ես կարի որ են, ավել հետ ինչ էլ գանք։ Բոլորին բարևներ, ամենցիքին բարեկամներին սաղին, մեր Հայաստան բարևներ, լավ ենք են է սաղսալ։ Բարևներ բոլորին, ոչ մեր մասին մտացում։ Ողջույն ծնողներիս, առանց նահատուկ կուզենայի բարևեի քրոջս, քուրս լավ եղի ցավտանը, մինչև հեսա կգամ, կզանգեմ, կխոսենք իրար։ Հալալա, ապսե։ Սաղիտ բարև, ձեր կանգնած ենք հետ, ձեր սաղի համար ենք կանգնած եղե, սաղը տե լավ եղեք, մինչև կանգնած ենք։ Սաղը տանեմ ամեն ինչ, լավ է սաղ, համբերություն ձեզ։ Մամ ջան, պապ ջան, սաղը տանեմ, սաղը նորմալ է, կալու ենք հասնենք ձեզ։ Շում, տնեցիք, սաղը մի հատ է մրովը նկարելով։ Այդ սաղն ենք պահել։ Մրովը մետ յանքրով սաղին։ Սիվ մոլադեց։ Ոնը մի բան էլ դու ասա։ Ինչ ասեմ։ Լավ էր մելու, բարով ձեզ։ Ես պարտավոր չէի 43 օր մարտադաշտում լինեի, շատ կլիներ թալանչիների համար, Արաբոյի Մանվել։ Առաջին լրատվականի զրուցակիցն է Արաբո ջոկատի հրամանատար Մանվել Եղեզերյանը։ Պարոն Եղեզերյան, Facebook-յան օգտատեր Համլետ Մազմանյանը գրառում է առել, որ ձեր պաշտպանության տակ գտնվող Ջաբրայելի պոստերը մնացել են անտեր թշնամու առջև և որ Ջաբրայելն է ընկել ձեր պատճառով։ Նա դիմել է ԱԱՑ-ին հետևողական զբաղվել այս գործով և հանրայնացնել, թե որտեղից սկսվեց Արցախի, Հայաստանի և ողջ հայության պարտությունը։ Դուք երբ եք լքել Ջաբրայելի պոստերը և ինչի մասին է խոսում օգտատերը։ Իմիջայլոց ես շատ պատահական եմ հայտնվել Ջաբրայելում
ինձ ոչ զինվորագրել են, ինձ որևէ մեկը չի գործուղել և ես որևէ ազդեցություն չեմ ունեցել ջապրայերի վրա։ Ամսի մեկին մեր վաշտը, որը ձևավորել էինք մեր ջոկատի լավագույն տղաներից մեկի Կարեն Կարապետյանի խնդրանքով, վաշտ ձևավորեցի։ Ես շարքի առաջ ասացի, որ ինձ հետ գալիս են իմ որդին, իմ քրոջ որդին, որ վաղը պետք է լինի, կգա եղբորս մյուս որդին։ Հրամանատարը Կարեն Կարապետյանն էր, հանրաճանաչ դումանը։ Ես ոչ գողացել եմ, ոչ հերոս եմ, ոչ գործ եմ տվել, անգամ քրոջս թաղմանը չեմ կարողացել այդ ընթացքում մասնակցել, ներողություն եմ խնդրել քրոջիցս և գնացել եմ տղաների մոտ։ Մեր տղաները հասնում են Ջաբրայել, այնտեղ գեներալը 1.5 ժամ հետո մոտենում է Արաբոյի վաշտին, խնդրում է Արաբոյից 2 դասակ, որպեսզի գրոհեն 300-ի դիրքերը։ Տղաները տալիս են ու առանց սահավարտ գրոհում են 300-ի դիրքերը։ Տեղում հրամանատարը Կարեն Կարապետյանը վիրավորվում է, մինչև հիմա հիվանդանոցում պարկած է, վիրավորվում են ևս 7-ը և մի քանի զոհ է լինում, դրանից 2-3 ժամ հետո ես հայտնվում եմ Ջաբրայելում, այդ զորամասում, որտեղ տեղակայված է մեր վաշտը, և կամավոր առանց որևէ մեկի կարծիքը հարցնելու, փոխվում եմ և Սայաթին նշանակում եմ մեր վաշտի հրամանատար, և ես էլ կողքից օգնում եմ Սայաթին, որքան կարող եմ։ 2-3 օր հետո Կոմիտաս գեներալը հայտնեց, որ 12 զաստավայի համար թեժ կրիվներ են գնում։ Ես ասում եմ, եղբայր, մարդիկ կիսամերկ են, գոնե սաղավարտ, զրահաբաճկոն տվեք, էլ չեմ ասում նռնականետ չկա, էլ չեմ ասում, որ ուրիշ զենքեր չկան, մի վաշտում 100 ավտոմատավոր են, մեկ գնդացիր, ամեն դեպքում մի 40 հոգու կարողանում ենք հագցնել, և տղաները գնում են զաստավայի համար կռվելու։ Տղաները կռվում են, որքան կարողանում են, վերջում տանկերն են դուրս գալիս, մեր տղաները չունեին հակատանկային հրթիռներ, որ կրակեին, և բոլորը միասին դուրս են գալիս զորամաս։ Սկսվում են սարսափելի, անկանխատեսելի մարտեր։ Գեներալը եկավ, ասաց, որ հակարակորդը մեր կացարաններից հեռու է 400-500 մետր։ Ես հարցնում եմ, ինչ պետք է անենք, ես արդեն չգիտեմ, որն է մեր վաշտը։ 400-500 հոգանոց վաշտում մեր տղաները 12-ն էին, որոնք մինչև վերջ կանգնել են։ Ես այս ամենը պատմելու իրավունք չունեմ, բայց քանի որ վայրահաճոց կա, ես ստիպված եմ պարզաբանել, և այդ ժամանակ անձամբ ես բոլորին ասացի, կացարանից դուրս եկեք, և վերցրել եմ ինքնաձիգը և ասել իրավիճակը, պետք է կռվենք մինչև վերջ, կազմակերպենք պաշտպանությունը, տեսնենք գեներալը ինչ է ասում, որտեղ պետք է տեղակայենք մարդկանց և ինչքան։ Գեներալը ասում է, 100 հոգի պիտի բարձանա այս դիրքերը։ Ես միանգամից կիսում եմ շարքը, մի մասը բարձանում են դիրքեր, ամբողջ վտանգը անցնում է, ես մարդկանց բերում եմ կացարան, այնտեղ չգիտեմ ով է տեղեկացնում, որ հեսա այդ կացարանին հարվածելու են։ Տղաները դուրս են գալիս, ընկնում ռմակության տակ, տալիս են զոհեր, ես հետ եմ գալիս, որ մեր վիրավոր տղաներից մեկին հանեն, վիրավորին տեղափոխում ենք Լաչին, և անընդհատ մնացել եմ այնտեղ։ Հետո հետ գնացել տղաների մոտ, լիքը պակաս բան կար, տղաները լրիվ տկլոր էին, ոչ սաղավարտ ունեին, ոչ զրահաբաճկոն, սարսափելի վիճակ էր, և հետո ես պարտավոր չէի 43 օր մարտադաշտում լինեի, շատ կլիներ թավանչիների համար, ես այսքան եմ կարողացել անել։ Ինչպես է ստացվում, որ կռվող տղաները աջակցում են վարչապետին, բայց դուք հենց առաջին օրը շտապեցիք կառավարության շենք և խորհրդարան։ Ես այդ մասին պարտադիր խոսելու եմ, բայց այսօր չեմ ուզում այդ մասին որևէ բան խոսել, դժբախտաբար վախը շատ մեծ է, ներսում կային դավաճաններ։ Ի վերջո, ի՞նչն էր պարտության պատճառը։ Գլխավոր պատճառը այն էր, որ մենք հաղթանակից հետո չլրջացանք, պատահական մարդիկ շատ տեղեր նստեցին, շատ բաներ ասացին, շատ պարակտեցին, 94-ից է գալիս մեր պարտությունը։ Իմ համեստությունը թույլ չի տալիս, որ շատ դեպքեր պատմեմ, որոնց ականատես է եղել 80-ից 100 մարդ, որոնք ինձ են վերաբերում, կգա ժամանակը, պարտադիր դա էլ կասեմ, այո, դրա համայականը կա, ճիշտ ասելու, ներկայացնելու։ Վերջում Մանվել Եղեզարյանը խնդրեց, որ եթե նման տեղեկատվություն ունի Facebook-յան օգտատերը, առաջարկում է մամուլի ասուլիսին հանդիպել, ներկայացնել փաստեր, իսկ եթե ոչ, ապա ինքը աննամուս fake է։